Բաքվում իր աշխատանքն ավարտել զբոսաշրջության և ճանապարհորդությունների 18-րդ միջազգային ցուցահանդեսը։ Այս տարի ցուցահանդես անցկացվեց ողջ աշխարհը մեկ ցուցահանդես կարգախոսով։ Այստեղ ներկայացվել էին աշխարհի 17 երկրներից շուրջ 200 միջազգային ընկերություններ։ Այս կարևոր իրադարձությունը լայն հնարավորություններ է ընձեռում ինչպես ադրբեջանի, այնպես էլ միջոցառմանը մասնակցող այլ երկրների զբոսաշրջության զարգացման համար։ Զբոսաշրջության և ճանապարհորդությունների 18-րդ միջազգային ցուցահանդեսը իր ուշադրությունը կենտրոնացրել է արտագնա և ներգնա տուրիզմի, ինչպես նաև իրադարձային զբոսաշրջության զարգացման վրա։ Նկատի առնելով զբոսաշրջիկների աճող ներհոսքը, Ադրբեջանում տարբեր միջազգային խոշոր միջոցառումների անցկացումը, միջազգային կապերի ընդլայնումը այդ թեմայի արդիականությունն անվիճելի է։ Ցուցահանդեսը որպես զբոսաշրջության ոլորտի շարժիչ մեխանիզմներից մեկը կապող ուղղակի հանդիսանում զբոսաշրջային գործակալությունների, ավիաընկերությունների և վերջնական սպառողների միջև։